հարգարժանի լրագրողներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հրավերին արձագանքելու համար և խնդրել, որ այսօր պահպանենք ճեպազրույցի ձևաչափը ու իմ քաղաքական հայտարարությամբ ավարտենք մեր հանդիպումը։ Ինչպես գիտեք, ես ասել էի, որ Հայ ազգային կոնգրեսի խորհրդարան անցնելուց հետո հրաժարվելու եմ մանդատից, և հիմա պաշտոնապես հայտարարում եմ, որ վայր եմ դնում ազգային ժողովի պատգամավորի իմ մանդատը ու հաջողություն եմ մաղթում Հայ ազգային կոնգրեսին առաջիկա խորհրդարանական գործնեության մեջ։ Կանխելով ձեր հարցադրումները, հայտարարում եմ նաև, որ առաջիկայում կուսակցության ակտիվի հետ քննարկվելու է Հայ ազգային կոնգրեսի հետ մեր հետագա համագործակցության ձևաչափը։ Չի բացառվում նաև Հայ ազգային կոնգրեսից դուրս գալու հեռանկարը։ Անցած ժամանակահատվածում մենք ունեցել ենք տարաձայնություններ ՀԱԿ-ի գործնեության վեկտորների, ներքաղաքական զարգացումների, արտաքին քաղաքական դիրքորոշումների շուրջ, որոնց մասին ազնվորեն բարձրաձայնել եմ իմ կարծիքը։ Լինելով թիմային գործնեության մարդ, չկարևորելով սեփական հավակնությունների հաստատումը, ես արել եմ հնարավորը ընդհանրական հաջողության համար։ Խորապես համոզված եմ, որ մենք բոլորս արժանի ենք բոլորովին այլ Հայաստանի կանոն ենք։ Կուսակցության անդամների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, շահագրգիռ անձանց հետ քննարկումներից հետո Հանրապետություն կուսակցության առաջիկա համագումարում ծրագրային ելույթով կներկայացնեմ մեր պատկերացումները նոր Հայաստանի և մեր անցելիք ճանապարհի մասին։ Շնորհակալություն։ Հարգելի ներկայացուցիչներ, Հանրապետություն կուսակցությունը, նրա քաղաքական խորհրդի անդամները միշտ բաց են եղել ծրագրողների համար, նաև քաղաքական կուսակցության տարածքային կազմակերպությունների ղեկավարները, այդ աշխատավորը շարունակելու է պահպանվել, միշտ հասանելի ենք լինելու ձեզ համար, նաև ներկայացնեմ, որ առաջիկայում կլինի Արամ Սարգսյանի ծավալում հարցազրույցը Հայաստանի մամուլի օրգաններից որևէ մեկում։ Շնորհակալ եմ։ Կաշխատեմ բոլորով, կաշխատեմ բոլորին հարցազրույց տալ, իսկապես հասանելի կլինեմ բոլորին։ Հաստ ասում եմ, որ մինչ երկու շաբաթ առաջ ես բոլորի տեղախոսազանգերին պատասխանել եմ, չի կարող լինի որևէ լրագրող, որ ասի ինձ, որ զանգել է, ես չեմ վերցրել։ Երկու շաբաթը ես չեմ պատասխանում հեռախոսազանգերին։ Դրա պատճառը մեկն է, ես թե ինձ համար, թե ընդհանրապես կուսակցության համար համարում եմ, որ մտնում ենք շատ լուրջ շրջան, որտեղ որոշումները չափից ավել կարևոր են, և ձեր ներողամտությունն եմ հայցում այս շրջանում խնդիրների լուծման համար որոշակի ժամանակ ուզելու առումով։ Կարծում եմ, կուսակցության քննարկումներից հետո, առաջիկա մեկ շաբաթվանից հետո հասանելի կլինեմ բոլորիդ ու սիրով բոլորիդ հարցազրույցը։ Գիտեք, համագումարի խնդիրն է կորոշի կուսակցության ակտիվը, ոչ թե քաղաքորդը, իսկ դա նշանակում է ընդլայնված, որ մարզերից պիտի մարդկանց հրավիրենք։ Նախնական առումով ասեմ, որ դա կլինի սեպտեմբեր ամսի վերջին։ Մինչև այդ մենք իսկապես հակված ենք շփվելու քաղաքացիական հասարակության բոլոր անդամների հետ։ Ես համոզված եմ, որ այս երկրի բնակչության 90%-ը և ավելին փոփոխություն է ուզում։ Պատահական չեմ համարում, որ նույնիսկ գործող իշխանությունը փոփոխություն բառն օգտագործեց դրանով քվեներ հավաքելու ակնկալիքով։ Ես հակված եմ այդ փոփոխություն ուզող մարդկանց տեսակետները հաշվի առնել, իրենց մոտեցումների հետ քննարկումներ անցկացնել և այդ մարդկանց համախմբել։ Ես տեսնում եմ, որ մեր ժողովուրդը այդ պոտենցիալն ունի և այդ առումով լուրջ աշխատանք ունենք։ Այսպես ասացիանալով հայտեր, որ դուք կարծես թե նոր քաղաքական ու ձևավորելու ճանապարհին եք բացառում եք, որ իշխանության ներկ որոշ, ասենք, կուսակցությունների հետ ևս կհամագործակցեք։ Ես չեմ բացառում քաղաքական դաշտում քաղաքական ուժերի, անհատների, հասարակական կազմակերպությունների հետ համագործակցություն։ Սա մեր երկիրն է և մեր երկրում բոլորը բացառությամբ նրանցից, ովքեր այս ժողովրդի առաջ ազնիվ չեն եղել,
ովքեր սեփական շահը գերադասել են հասարակական շահից, եւ ովքեր միանշանակ ընկալում չունեն եւ այսօրվա իրավիճակի համար պատասխանատու են բացառության պետ ուժերի մնացած բոլորի հետ համագործակցությունը համարում եմ շատ հնարավոր։ Իսկ սպասեք բանկի հետ հարցը։ Մենք տարաձայնությունները երբանից են իհայտ եկել կոնկրետ ձեզ մոտ։ Անցած տարի գարնանից։ Բոլորը հիշում եք այդ ժամանակաշրջանները մոտեցումը։ Եթե ասենք Բաղրամյան 26, հա, այդ բանից սկսած։ Իսկ ես սպասեմ հարցը պատասխանահագել վերջնական դիտ բոլշա դնալ։ Ամենայն հավանականությամբ եկող երկշաբթի երեքշաբթի օրը կուսակցությունը հայտարարությամբ հանդես կգա այդ առումով։ Սպոնսորացիան ստեղեկություններին եք հաճախ շատ, այնպես էլ տեսակետի կողմից կուսակցությունները։ Գիտեք, հարցումներ չեն կարել այդ առումով, չգիտեմ։ Այսքան հայազգային կոնգրեսից դուք այսպես շատ աղմուկով եք, հա, փաստորեն դուք գալիս, եւ ի՞նչ է կարծում, ի՞նչ է լինելու քաղաքական դաշտում ի՞նչ վերաբերումներ ունենալու։ Բացարձակապես աղմուկով դուրս չեն գալիս, ու դա որոշված չի։ Դուրս են գալիս թե ոչ, չենք բացառում, որ դուրս կգան, որովհետեւ տարաձայնություններ ունենք, եւ այդ տարաձայնությունները իսկապես ես բարձրացնեմ։ Առ այսօր մնացել ենք հայազգային կոնգրեսում։ Մի փոքր պատճառով, որ մեր ժողովուրդը անդիմադիր դաշտի համախմբվածությունը համարել է շատ կարևոր։ Եվ այդ համախմբվածությունը նաև առաջիկայում ազգային ժողովի ընտրություններին չխոչընդոտելու, ձայները չպակասեցնելու համար մենք մեր ներդրումն ենք ունեցել այդ գործում։ Այսօր, երբ որ այդ գործընթացը վերջացել է, մենք ազատ ենք մեր տեսակետներն ասելու։ Ես կուզենայի ավելացնել նաև, որ ազգային ժողովի պատգամավորի մանդատը դնելու ին որոշումը զուտ քաղաքական է եւ քաղաքական նկատառումներից ելնելով եմ ես դա անում։ Ցավով, իսկապես ցավով եմ խոստովանում, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը այդպես էլ չդարձավ քաղաքական մարմին, որը զբաղվեր լուրջ օրենսդրական գործունեությամբ եւ որպես օրենսդիր մարմին առանձին ազգացիկ ճյուղ լիներ այս երկրի համար։ Այդ ազգային ժողովը դակիչ մարմին է դարձել, նախագահ, կառավարություն այս շրջանակում, եւ վերևից իջեցրած հրահանգները առավել եւս նման մեծամասնության պարագայում այլ երկ չունի, քան դակերը։ Ես իհարկե բոլոր այն մարդկանց, ովքեր ազնվոր են, գնում են ազգային ժողով, հույս ունենալով, որ իրենցից բան է կախված, որ բան կարող են փոխել, հաջողություն եմ մաղթում։ Եվ իմ ներկայությամբ չեմ ուզում կաշկանդել, իմ իրատեսական, պրագմատիկ մոտեցումներով կասկածի տակ դնել իրենց աշխատելու ցանկությունը։ Ես կարծում եմ, որ այդ վերած օրենքների մասին ես իմ տեսակետները կարող եմ ասել ոչ միայն ազգային ժողովում, այլ հասարակությանը, լրատվական միջոցներով եւ հանրահավաքներով։ Ես համոզված եմ, որ այս ժողովրդի 90 եւ ավելի տոկոս անդիմություն լինելով նրանից այս ազգային ժողովում ներկայացված է 15-20-ը ոչ ավելի։ Ես գերադասում եմ լինել այդ 90%-ի հետ փողոցում եւ ամեն ինչ անելու եմ փողոցում լինել լավ։ Դուք դա դեռ տեսնեք։ Շնորհակալություն։ Բարեկամներ, ճեպազրուցի։ Ձևաչափած մարտական առաջարկել եք հրաժարվել մանդատներից եւ քանի որ ՀԱԿ-ը չի ընդունել ձեր առաջարկը, դուք դրա համար եք հիմա այս բացարձակապես ես ՀԱԿ-ին նման բան չեմ առաջարկել, բացարձակ։ Ինչ առաջարկ ասեք։ Ես չգիտեմ, ես իմ մանդատը չեմ տնում որևէ մեկին իմ փոխարեն ազգային ժողով մտցնելու համար։ Իմ համար էական չի, թե հաջորդ մարդը ով է մտնում։ Ով ուզում է մտնի, իմ որոշումը քաղաքական է, եւ դա իմ վերաբերմունքից է կախված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առումով։ Շնորհակալություն հարգելի ղեկավարներ, ավարտենք ճեպազրույցը։ Շնորհակալություն, առաջիկայում սպասեք մեծ ծավալուն հարցազրույցին։ Շնորհակալություն բոլորիս։ Ես եթե հարցին պատասխանեմ։ 7-ից 7-ը։